Ռուսաստանի Դաշնության մի քանի տասնյակ քաղաքներում արդեն գործում են աբժոր կաներ, հիմա հերթը մերն է։ Անվանումն արդեն ասում է այն մասին, որ այստեղ առաջարկվող կերակրատեսակները շատ համեղ են լինելու։ Արագ եւ համեղ երջանկության երաշխիք, այս կարգախոսով են առաջնորդվում աբժոր կայում, երբ պատրաստում են յուրաքանչյուր նոր տաք ուտեստ, նախուտեստ, խաբարդ, աղցան, ապուր եւ այլն։ Այստեղ առաջարկվող կերակրատեսակների տեսականին ամեն օր փոխվում է, իսկ դրանք քիչ չեն, 20-ից ավելի տաք կերակրատեսակներ, աղցաններ եւ այլն։ Աբժորկայում մտածել են նաեւ բուսակերների մասին, եւ նրանք այստեղ կարող են գտնել իրենց քինքին հաճելի ուտեստներ։ Աբժորկան ունի նաև իր ֆիրմային ապուրը եւ իր ֆիրմային աղցանը՝ աբժորկա ապուր եւ աբժորկա աղցան, որոնք անկախ օրվա տեսականից միշտ կան։ Այսպիսի գործում շատ կարևոր է խոհարարի հմտությունը, եւ այս բոլոր ուտեստների հեղինակը գլխավոր խոհարարն է, ով հատուկ վերապատրաստում է անցել Ռուսաստանում։ Մեր մոտ սնունդը, մեր առաջնահերթ սկզբունքն է, սնունդը միշտ լինի թարմ, մթերքը լինի թարմ, որ կարողանանք ճոխ համեղ ձևով սպասարկենք մեր հայրենակիցներին։ Դա մեր պարտքն է։ Ես մտածում եմ, այստեղ մտող սնվողը ոչ մի անգամ չի դժգոհի։ Ես գիտեմ, որ Ռուսաստանի մի քանի քաղաքներում կան աբժորկաներ, իսկ կարող եք նշել կոնկրետ որ քաղաքներում են դրանք։ Մեր ցանցը աշխատում է Ռուսաստանի տասնյակ քաղաքներում, որոնցից է Սոչին, Կրասնադարը, Եկատերինբուրգը, Կազանը, Սամարան, Տալյացին։ Բացի այն, որ մեր մոտ աբժորկայում սնունդը միշտ թարմ է, գները նախատեսված են այնպես, որ հասանելի լինեն բոլորի համար, այսինքն դրված են շատ մատչելի գներ։ Օրվա մեծ սնունդը պատրաստում են մի քանի անգամ, որպեսզի միշտ մեր մոտ սնունդը թարմ լինի։ Ուրախ եմ, աբժորկա ցանցը նաև եկավ Հայաստան, ծանոթ եմ, համեղը ամեն ինչ է, կգաք, կհամոզվեք, Սոչիում, աբժորկայում համտեսել եմ, եթե նույնը ստեղա, որում կասկս չունեմ, ուրեմն շատ համեղ, պետք է արագ և որակով ուտեստներ լինեն։ Առաջին աբժորկան է մեր քաղաքում եւ մինչեւ տարվա վերջ նախատեսումը եւս մի քանիսը, այնպես որ աբժորկան շուտով կդառնա արագ սննդի սպասարկման ցանց։ Իսկ մինչ այդ ընդմիջումներին եւ դասերից հետո կարող եք գալ ճաշակել համեղ ուտեստներ եւ գնահատել։ Աբժորկան աշխատում է ամեն օր ժամը 10-ից 20-ը։ Շուտով կգործի նաեւ առաքման ծառայությունը։